Արմուշ, ուրախ եմ ձեզ տեսնել, ինչ տրամադրությամբ եք եկել։ Շատ ուրախ տրամադրությամբ, կրկին հանդիպում իմ տաղանդաշատ ընկերների հետ, կրկին գեղեցիկ միջոցառում, շատ գեղեցիկ կազմակերպված եւ բնականաբար մթնոլորտ, որտեղ հանդիպում ենք բոլոր արվեստասեր բարեկամներով, ընկերներով, որտեղ քննարկելու ենք, ծանոթանալու ենք նորություններին եւ իհարկե ուրախանալու ենք մեկս մյուսի հաջողություններով։ Մրցանակ, որևիցե մրցանակ տալու եք այսօր դուք։ Ես չէ, չեմ տալիս, արդեն երկրորդ տարին է, գալիս եմ եւ միայն հիանում եմ, ուրախանում եմ, ծափահարում եմ եւ շնորհավորում։ Ֆավորիտ արտիստներ ունեք որևէ անվանակարգում, որ կուզենայիք ինքդ գտնել։ Բոլորն էլ իմ ֆավորիտներն են, որտեղ բոլորն էլ իմ ընկերներն են, բայց իմ ֆավորիտը Արամ է, Պետրինա միշտ։ Շնորհակալություն։ Նաև Արմուշ, ո՞րն է այսօր ձեր տեսքի ամենակարևոր հատվածը կամ նմուշը, որ կառանձնացնեք ձեր արտաքին տեսքում։ Ես քանի որ ես վերջերս մի 2 տարի ա, որ սկսել եմ սիգար ծխել, երևի թե սիգարը, եւ բնականաբար դե իմ տեսքս ապահովել է Դիանա Շատոյանը դիզայներ։ Ես միշտ պրոպագանդել եմ մեր հայրենակիցների զգեստերը։ Դիանա Շատոյան կոշիկներս սալի կոշիկներն են, միշտ հագել եմ մեր տեղական հայկական արտադրանք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։